նույնպես պահանջում է հասցեական եւ կոնկրետ գնահատականներ կատարվող երևույթներին, ինչը ձեր պաշտոնավարման գոնե այս ընթացքում դեռևս չեք տեսել։ Ինչով է պայմանավորված, ինչու եք կաշկանդված, եւ երկրորդ հարցն էլ միանգամից հնչեցնեմ, քաղաքացուն աշխատանքից ազատել են, որովհետեւ նա փողոցում Նիկոլ Դավաճյան էր կորածել, ինչ գնահատական կտա կատարված։ Շնորհակալ եմ, նախ նշեմ, որ ես կաշկանդված եմ մշտապես ընդամենը մի բանով, իրավունքով, իրավական արժեքներով եւ մարդկային արժեքներով։ Հետևաբար ամբողջ իմ գործունեությունը կառուցված է դրա հիման վրա։ Մարդու իրավունքների պաշտպանի մանդատին եւ գործունեությանն եմ ես պարագայում ստիպված անդրադարձ կատարել, որովհետեւ անընդհատ եմ տարբեր տեսակի մեկնաբանություններ լսում այս մասով, հետևաբար մի քանի կարևոր հանգամանք այս առումով կգծեմ։ Նախ նշեմ, որ մարդու իրավունքների պաշտպանը ոչ թե ստատուս գրող եւ օրվա իրադարձությունների մասին հայտարարություն անող սուբյեկտ է, այլ կոնկրետ իրավունքների խախտումների առկայությունը կամ բացակայությունը արձանագրող սուբյեկտ այն իրավիճակներում, երբ որ խոսքը վերաբերում է անհատական բողոքների եւ անհատական գործերի։ Հետեւաբար կոնկրետ գործերի հետ կապված գնահատականներ տալը ենթադրում է դրան նախորդող օրենքով սահմանված գործընթացներ եւ առնվազն օրինակ պետական մարմիններից, իրավասու սուբյեկտներից պարզաբանումներ ստանալ, ինքը օրենքն է արգելում իրավունքի խախտման, առկայության կամ բացակայության վերաբերյալ որևէ գնահատական տալ, քանի դեռ այդ process-ները չեն իրականացվել։ Հետևաբար գործընթացը մարդու իրավունքների պաշտպանի եւ նաեւ պաշտպանի աշխատակազմի կողմից իրականացվում է հենց այդ իրավական սկզբունքների եւ օրենքով սահմանված կոնկրետ շրջանակներում, եւ վստահեցնում եմ ձեզ, եթե խոսքը վերաբերում է կոնկրետ գործերին, որոնք իհարկե մեր մանդատի շրջանակներում են ընդգրկում, որովհետեւ կան գործեր, որոնք մեր մանդատների շրջանակներում ընդգրկված չեն, եթե մեր մանդատի շրջանակներում ընդգրկված գործ է անհատական գործ է, դրա վերաբերյալ բնականաբար եզրահանգումներ լինելու են եւ հստակ դիրքորոշումներ, սակայն այս գործընթացներն անցնելուց հետո։ Ես բնականաբար ոչ պարոն Թաթույանի, ոչ որևէ այլ մարդու իրավունքների պաշտպանի վերաբերյալ գնահատական չեմ տվել։ Գիտեք, որ բացառիկ հարգանքով եմ վերաբերվում իմ բոլոր գործընկերներին։ Ես նշեցի իմ գործունեության հիմնական սկզբունքները։ Դիկի Մանասյան, իմ հարցին կպատասխանեք, կապված քաղաքացու հետ, հիմա իր իրավունքները չեն խախտվել, որ գործադուն ըստ էության անօրինական իրեն աշխատանքից ազատել։ Եվ կներ եք, էլի գործադուն, բայց մաս։ Բնականաբար կարող է դիմել քաղաքացին։ Եթե կարելի է, արտահայտելու ազատությունը մարդու հիմնարար իրավունք է եւ չի կարող դա խախտվել, անձը կորացել է Նիկոլ Դավաճյան եւ անմիջապես բերման է ենթարկվել, այսինքն խախտումը իրավունքի արդեն իսկ ակնհայտորեն կա, սակայն միտը չի արդարում։ Սկսեմ ձեր հարցից եւ խնդրում եմ հարցերը հերթով տալ, որպեսզի ես կարողանամ դրանց պատասխանել։ Բնականաբար քաղաքացին կարող է դիմել մարդու իրավունքների պաշտպանին եւ բնականաբար անհատական բողոքի քննության շրջանակներում մենք կարող ենք իրավունքի պաշտպանության հետ կապված գործընթաց իրականացնել։ Միանգամից ասեմ, որ նույն օրը, երբ քաղաքացին հետ կապված այդ դեպքը տեղի էր ունեցել, մեզ ահազանգ է եղել ճշտելու համար, թե որտեղ է քաղաքացին եւ դրան առնչվող տարատեսակ հարցեր։ Մենք անմիջապես բոլոր ճշտումները իրականացրել ենք, փոխանցել ենք մեզ ահազանգած անձանց եւ արտահայտել ենք մեր կամահայտությունը եւս անհրաժեշտության դեպքում գնալ տեսակցել անձին, կարծես թե անձը ազատ էր արձակվել արդեն իսկ։ Ինչ վերաբերում է դիմումի հիման վրա, չէ, դիմումի հետ կապված այստեղ խնդիր չէ, խոսքը ահազանգի մասին էր, երբ որ մեզ խնդրել էին, ես այս պահին չեմ ուզենա այդ ինֆորմացիան հրապարակայնացնել, որովհետև վստահ չեմ, որ այն անձին, ովքեր ահազանգել էին, դրա ցանկությունը կունենան, հետևաբար պարզապես նշեմ, որ մենք այդ տեղեկատվությունը, երբ որ ահազանգով ստացել ենք, անմիջապես ճշտել ենք քաղաքացին, որտեղ է գտնվում, ինչ պայմաններում, ինչու եւ այլն, անմիջապես կամահայտություն ենք հայտնել, ինքներս էլ գնալու այդ իրավունքների պաշտպանության պայմաններին ծանոթանալու համար, բայց պարզվել է, որ քաղաքացին արդեն ազատ է արձակվել։ Անդրադառնալով խոսքի ազատությանը վերաբերելի հարցացումներին, նշեմ, որ բնականաբար խոսքի ազատության իրավունքը կարևորագույն իրավունքներից մեկն է, բայց այն անսահմանափակ չէ իհարկե, խոսքը հիմա ես չեմ նշում կոնկրետ այս դեպքի հետ կապված, ընդհանրապես
Խոսքը այն մասին է, որ խոսքի ազատության իրավունքը կարող է սահմանափակվել։ Մենք այս դեպքը թեպետ մեզ անհատական ողոց որպես այդպիսին չի ներկայացվել, բայց ևս կփորձենք պահել մեր ուշադրության կենտրոնում հասկանալու համար, թե ինչու է քաղաքացին բերման ենթարկվել, որովհետև մենք դա փորձել ենք ճշտել և մեզ տված ինֆորմացիայի համաձայն կարծես բերման ենթարկելու հիմքը պատճառը կոնկրետ խոսքի ազատության իրացման իրավունք չի եղել, բայց բնականաբար մենք, քանի որ մամուլում են տեղեկատությունն է տարածվել, այս հարցի հետ կապած էլ ուշադիր ենք լինելու և անհրաժեշտության դեպքում բնականաբար արձանագրել